Aliuș, însă hățic, mijlope. Hățcăbilit, hohanoț, animacalian, երկու տարբեր բևեռներ. Ոչինչ, մենք այսօր պատրաստելու ենք թխվածքաբլիթներ. Փորձելու ենք պատրաստել, այսինքն, որի համար մեզ անհրաժեշտ է. Ալյուր, կարակ, որ ինձ մոտ հալեցված վիճակում է, շաքարավազ, մեկ հատ ձու, մեղր և մի փոքր դարչին, որպեսզի ստանանք և անուշ լույս և անուշ համ. Դե ինչ, գնացինք! Ինչ խմորը ինձ մոտ արդեն պատրաստ է, ես այն տեղափոխեցի տոպրակի մեջ, դնենք սառնարանում, սպասելով 15 րոպե։ Ինչ ես ասեն խմորը հանեցի սառնարանից, թողնելով այն 15 րոպե։ Վերցնում սպարաթուղթը, կամ կարելի ասել կայկան, և խմորը 60 վրա։ Ես արդեն իմ թխվածքաբլիթները հանեցի ջեռոցից, հիմա կդնեմ մատուցման ափսեի մեջ և կմատուցեմ։ Դե ինչ, պատրաստ է։ Իսկ հիմա ես այն կհամտեսեմ ու կասեմ արդյոք ամենը ստացվել։ Աստղիկը։ Գլուխ չիկովում համեղ ստացվել։ Ես համոզված եմ էլի եմ պատրաստելու ու նաև կարող ենք տանել դպրոց և հիրացրել ձեր դասընկերներին։ Դե ինչ, եթե այս վիդյոն հավանեցիք, ապա դրեք լայք և բաժանորդա գրեք իմ ալիքին, տարածեք այս վիդյոն և մեկնաբանություններում գրեք։